եւ այսպես վարք կատարում։ Համեր կախալքալակի երաշտական դպրոցի սաների կողմից տեղի ունեցավ դպրոցին կից առաջնորդ նարանի դահլիճում։ Ընդհանուր թվով 50 փոքր տարիքի երաժիշտներ հանդես եկան իրենց երկերով եւ տարբեր երաժշտական կատարումներով։ Նման միջոցառումներ ախալքալակի երաժշտական դպրոցում կազմակերպվում են տարեկան մոտ 4 անգամ։ Այսօր Ախալքալակի մունիցիպալիտետի երաշտական դպրոցը պատրաստել է համերգ, մեր սաները ելույթ կունենան տարբեր ստեղծագործություններով, դասական, ժողովրդական, վրացական, արտասահմանյան, կհնչեն տարբեր մեղեդիներ։ Մեր երեխաները շատ շնորհալի են, ելույթ են ունենում մեծ քաղաքներում, ունենում են մեծ հաջողություններ, լինում են դափնեկիրներ։ Հանձինս մեր ուսուցիչների, հմուտ ուսուցիչների և սիրելի տնորեն Սվետլանա Կարոյանի ղեկավարությամբ։ Ախալքալակի երաժշտական դպրոցի սաներից շատերը մասնակցելով տարբեր մրցույթների հաճախ արժանանում են կարևոր հաղթանակների եւ պատվոգրերի։ Ոմանք էլ արդեն ելույթներ են ունենում մեծ բեմերում։ Մեր երեխաները մասնակցեցին ապակա աստղեր 17-րդ մրցույթին եւ ստացան մրցանակներ, մասնակցել են Սադարի Սաքարթվելո երգչախմբային մրցույթին և պետք է մասնակցեն գալա համերգին, արդեն հրավերը ունենք։